Վի վարո արենասկսու մերուղի խերարձակում է վատուրի, վերջին հանդիպումը և թերևս ամենասպաս ժամանակահատվացում ելույթ է ունեցել Լեհաստանում, հերաստում եք դոշ, Եղիշե Մելիքյանը Փյունիկի գլխավոր հաճախ էին հայտնվում Փյունիկի մեկնարկային կազմում, գեգի վաստավորապես կիսապաշտպան Կարեն Նալբանդյանին մենք տեսանք հարձակման կենտրոնում, և այս դեպքում իրեն շատ լավ դրսևորեց Հայրապետյան, փոխանցում դեպի Ադամսը ուժեղ էր, առաջատար Ալաշկերտի դարպասը Մենսալաո լավին խաղային առումով չզիջեց, այդեմ դասավորվել Նոան շատ մեծ ուժերով են նահանջել, օթային փոխանցումները շատ են դեպի Տուգանային հրապարակ, և Գարեգինյան չկար խաղից դուրս վիճակ, Մենսալաո և գոլ, գոլ խփող թիմներ, և այսպես Արթուր Ավակյան արված այսպիսի սխեմայով գոտիները դարպասի գրավմամբ, Փյունիկը իրացնում է այս Տուգանայինը ցածրից, Մենսալաոն փոխանցել, հայտնվում են խաղադաշտում, իսկ Վահագն Հայրապետյանը կրկին սխալ փոխանցում կատարեց, Սակագրո Յուսուֆ Օտուբանջո, յանի օգնականը Նոայում Վալերի Ալեքսանյանը, բանաբար խաղադաշտում հայտնվեց Լուկա Յուրիչիչը, կոպից սխալը թույլ տալիս Միլկովիչը, Լևոն Վարդանյան արվածը շեղ է ստացվում, Հարությունյանի փոխանցումը Տուգանային հրապարակ, Յուրիչիչ շրջանցեց մրցակցին, շարժվում է առաջ, Յուրիչիչ, Մենսալաոն չի հարվածում, Միլկովիչ, և այստեղ էլ որոշումների միջոցով Նոան անցավ Փյունիկի պրեսինգը, Օզբիլիս հետ է մղում Այվազովը և Օտուբանջը, Փյունիկի կազմում հանդես գալիս Նոայի դեմ մրցավեճ է ժում, գուցե սա ևս մեկ գոլ լիներ, Այվազովն է գնդակը դուրս բերում, ինչպիսի հնարամտություն, Օզբիլիսի կախարդանքը վերադառնում է Վիբեթ Հայաստանի պրեմիեր լիգա, կսպասենք կրկնապատկերին, Օտուբանջո մտավ Տուգանային հրապարակ, և գնդակը դարպասում է, կենտրոնական հարձակվող որպես այդպիսին չկար, հիմնական կազմում ավելի շատ այդ դիրքում Նալբանդյանն էր հայտնվում, Յուսուֆ Օտուբանջո օգտվում է, և դժվար թե դա մեկ պատճառ ունենա, Ադամս Ֆրայդեյ, հետ փոխանցում Սամվել Հակոբյան շատ թույլ հարված, Անջո, վիճակագրական այստեղ Բուչնևն է, հիմա էլ անհասկանալի է, թե ինչ անում Նոան